Кристаллайн, Амов Джур, Патмакан Ахпюриц. Կառնարարեմ Նիկոլ Փաշինյանի կինը Աննա Հակոբյանը Սյունիքի մարզում է համայնքներով է պատտվում, ինչպես գիտեք, Երևանից մեծ աղմուկ է բարձրացրել Քաջարյանի համայնքապետ Մամվել Փարամազյանի ծաղիկներով դիմավորել Աննա Հակոբյանին։ Հիշում ենք մոտ 1 տարի ու կես առաջ ինչպես էին դիմավորում Նիկոլ Փաշինյանի Սյունիքում։ Ձեր կարծիքով ինչ-որ բան փոխվել է թե ոչ եւ ինչպես դուք կգնահատեք այս ամենը, համեցեք։ Դե փոխվելը փոխվել է իհարկե եւ չէր կարող չփոխվել, քանի որ ընդդիմության վերջին փորձերը կոնսոլիդացիա կազմակերպել եւ մեծ հուշկու հանրահավաքների միջոցով Նիկոլին պարտադրել հրաժարական տալ, ինչպես 2018 թվականի գարնանը տեղի ունեցավ Սերժ Սարգսյանի պարագայում, դա ընդդիմության մոտ չհաջողվեց եւ մեխանիկորեն դա բերելու էր ուրեմն պարակտման ընդդիմադիր դաշտում մենք տեսանք, որ որոշ գործիչներ խիստ քննադատեցին, նույն Հայաստան Դաշինքի ներկայացնել, ինչպես նաև բացահայտ պարակտում տեղի ունեցավ նաև ուրեմն ՀԿ-ի եւ Վանեցյանի միջև ձևավորված ուրեմն Դաշինքում Վանեցյան հրաժարական տվեց, այնտեղ նաև դուք տեսաք, որ Թակոյի Թովմասյանը հրաժարվեց վայր տնել ազգային ժողովի հանձնաժողովներից մեկի նախագահի պաշտոնը, փորձելով դա ներգրավել, որ դա ծառայեցնելու են դիմության շահերին եւ ինքը չգիտես ինչի մտածում է, որ ինքը անկախ պատգամավոր է, թե մեխանիկորեն սա պետք է ազդեր տեղի ունեցող գործընթացների վրա եւ չնայած Վահե Հակոբյանը երեք հայտարարել էր, որ Քաջարանի քաղաքապետը Թերմայիս ամսին էր դուրս եկել սյունեցիների ձևավորած քաղաքական կուսակցությունից, բայց ամեն դեպքում երեք տեղի ունեցած ուղղակի անընդունելի էր այն պարագայում, որ ասենք նույն Նիկոլ Փաշինյանի ժամանակաշրջանում նույն ուրեմն Սամվել Փարամազյանը բավական երկար Ներեկ, այո, Մանվել Փարամազյանը բավական երկար ժամանակ անցկացրեց բանդում եւ հիմա ուղղագյորեն բարոյական տեսանկյունից անընդունելի էր այն, որ ինքը հիմա ծաղիկներով փորձում է ուրեմն այսպես ասած լավամարտ դառնալ, ծաղիկներով դիմավորելով փորձում է լավամարտ ձևանալ կապիտուլյանտ Նիկոլի առաջ, այն դեպքում, երբ որ ինքը պետք է շատ լավ հասկանա, որ Նիկոլը երբեք չի ներելու այս սյունեցիներին, ովքեր իրեն ձեր նշածինան 1.5 տարի առաջ համապատասխան ողջույններով դիմավորեցին եւ Նիկոլը պետք է բոլորին չագերտավորած փչացնի։ Առաջինը եղավ ուրեմն Մեղրի քաղաքապետի պարագայում, երբ որ վերջինս, չգիտեմ, մեկ օրվա մեջ 3 թե 4 անգամ ներեգություն էր խնդրել Հայաստանի գործող իշխանության վերնախավի այդ պարագլխից, հիմա Քաջարանի քաղաքապետը, այնպես որ Նիկոլ Փաշինյանը, ինչպես ասում են, մինչև վերջին խազը փչացնելու է նրանց եւ հանրությանը ցույց է տալու, որ այդ ընդդիմադիրները, ովքեր ժամանակին ընդամենը 1-1.5 տարի առաջ համապատասխան ողջույններով էին իրեն դիմավորելու, հիմա այսպես ծաղկեփնջով պետք է բացարձակ ոչ մի պաշտոն չունեցող, ոչ մի լիազորություն չունեցող Աննա Էրատոյին դիմավորեն իրենց մոտ, հասկանում եք, չէ՞, Նիկոլը պարտադրում է ուրեմն, որբիսի իր կնոջը այդպես դիմավորեն, դուք պատկերացնում եք հիմա այդ նույն քաղաքապետերը ինչպես են դիմավորելու ուրեմն Նիկոլին, եթե վերջինս ցանկություն հայտնի մեկնել Սյունիք։ Շատ սպասելի է այս ամենը, ինչպես ասում են Արնեդավասկը, դեռ շարունակվելու է եւ խնդիրը հետեւյալն է, որ ընդդիմադիրների ուրեմն ծախողումները բերելու են նրան, որ կապիտուլյանտ Նիկոլը էլ ավելի ուժեղ է իրեն զգալու։ Դա ուրեմն շատ նորմալ երևույթ է, եթե մեկը ծախողվում է, մյուսը մեխանիկորեն ուրեմն իրեն հաղթանակած է զգալու։ Այս պարագայում ցավով պետք է արձանագրենք, որ որքան էլ ընդդիմություն հիմա փորձի ներգրավել, որ պայքարը դեռ շարունակվելու է, թող շարունակեն, շատ լավ,
բայց այդ պայքարը պետք է արդյունք տա։ Եթե արդյունք չի տալիս, ուրեմն դրա արդյունքը բումերանգով հարվածելու է նաև նրանց։ Չագեշտավոր արդյունքը, այսինքն դիմությունը թուլանալու է եւ զողներեն լինելու եւ պարակտումնել արդեն բացահայտ երևում է նույն ընդդիմադիր դաշտում։ Ես մի բան եմ նկատել, որքան ես նկատում եմ, բացարձակ ես ամեն ինչից վատ չի զգում դաշնակցությունը։ Ասենք Ղազինյանը դուրս է գալիս, նրան փոխարինում է դաշնակցական, ուրեմն Թեկնածու եւ այլն։ Վաղը մյուսօր շատ լավ կլինի, որ բոլորը հրաժարվեն, թող դաշնակցությունը այդպես բոլոր մանդատները վերցնի Հայաստան ուրեմն խմբակցության ու այդպես շարունակի պայքարել Նիկոլ Փաշինյանի իշխանության դեմ։ Որքան նկատում եմ, դաշնակիցները շատ սիրում են այդ մանդատները, ինչքան ես նկատում եմ, հենց իրանք են այդ մանդատը ամենաշատը սիրում։ Գեներալի կոչումներ է շրջայել օրերս Նիկոլ Փաշինյանը, Արգիշտի Քյարամյանն այլևս գեներալ է, խնդրեմ ձեր տեսակետը։ Ես անկեղծաբար շատ զարմացա, որ Արգիշտի Քյարամյանը ոչ մի գեներալ, գեներալի կոչում չէր ստացել։ Շատ նորմալ է։ Արգիշտի Քյարամյանը ելի համանդրության օրը առիթը եղավ, էլի։ Չէ, ավելի շուտ պետք է հանձնվեր, թե ասում են, որ Արգիշտի Քյարամյանը Շուշին վերջինն է լքել, ինչ որ թե ինկասատորական մեքենայով, այդ դրա համար Արգիշտի Քյարամյանին իր բազմաֆունկցիոնալ Արգիշտի Քյարամյանին կարելի է գեներալի կոչում տալ։ Իդեպ ես նշեմ, որ այս անամոթ վարկագիծը պարտված բանակի, ազգային պարտված բանակի ներգրավվածություններին գեներալի կոչումներ տալը, ազգային հերոսի կոչումներ տալը այդ նույն տիրանին, սա խայդարագություն է։ Հասկանում եք, մի փոքր եթե մարդ պատմություն գիտենա, կհասկանա, որ չի կարող պարտված բանակ ունենալ հերոսներ, չի կարող պարտված բանակ ունենալ ուրեմն գեներալներ նորաթուղ։ Այսինքն ինչի համար են տալիս։ Գլոբալ առումով հələ բերեք, վերցնենք, ինչի համար են այս կոչումները տալիս, այս մեդալները տալիս։ Ես հասկանում եմ, որ հետմահու մեդալներ են տալիս կամ ինչ որ խրախուսումներ են տալիս այն զինվորներին, ովքեր մարտի դաշտում փրկել են իրենց ուրեմն ընկերներին եւ այլն, բայց ասենք պարտված բանակի գնդապետ ինչպես է գեներալի կոչումը մեծ ուրախությամբ ստանում, պարտված բանակի ներգրավվածությունը ինչպես է ուրեմն ստանում ազգային հերոսի կոչում։ Այս գիտեք որն է, այսինքն հիմա կփորձեն բարոյականության, չգիտես ինչի, չկա նման բան, հենց ամենամեծան բարոյականությունը հենց այն է, որ պարտված բանակի ներգրավվածությունը ստանում է գեներալի կոչում կամ ազգային հերոսի կոչում, եւ ընդամենը պետք է դարը իրականության հետ արգերեսել եւ չփորձել մեր բանակը սարքելեն ինչ որ հիմա փորձում են սարքել իբրև թե հզոր եւ այլն եւ այլն։ Հզոր բանակը եղել է մինչեւ կապիտուլյանտ Նիկոլը, մինչեւ նոեմբերի 9, նոեմբերի 9-ից հետո Հայաստանի բանակը պարտված բանակի իր բոլոր հետևանքներով մեր պետության եւ մեր անվտանգության համար։ Եվ շատ լավ կլինի, որ այդ բարձր զինվորական կոչում ստացած մարդիկ հրաժարվեն այդ կոչումներից, որտեղ շատ ամոթ է։ Էլ չեմ ասում, որ նույն Իրանի մագարտակով ասեք թե ստանում են ազգային հերոսի կոչում եւ շատ հբարձանում են։ Զավեշտ է այս ամեն ինչը, եւ նույն Արգիշտի Քյարամյանի պարագայում էլ չի բացառվում, որ ինքը Հայաստանի պատմության մեջ առաջինը ստանա նաև գեներալիսիմուսի կոչում, ինչու ոչ, մարդը բազմաֆունկցիոնալ է, մեծ աջակցով ծառայում է կապիտուլյանտ Նիկոլի իշխանությանը։ Արգիշտի Քյարամյանի պարագայում ամեն ինչ շատ մութ է, թե ինչ ծառայություններ է մատուցել այդ երիտասարդը կապիտուլյանտ վարչակարգին եւ հողատու Նիկոլին դեռ պարզ չէ, ոչ ոք չգիտի, թե սովորական դադախազը, ով աշխատել է իդեպ Շիրակի մարզի դադախազությունում, ինչպես է հետ հեղափոխական Հայաստանում գրեթե անցավ բոլոր կարևորագույն պաշտոնները ուժային կառույցներում, ԱԱՑ-ում, եւ հիմա ուրեմն նույն ուրեմն ուժային կառույցներից մեկում ղեկավարը եւ արդեն ունի գեներալի կոչում։ Ինչ ասեմ, Հայաստանի Հանրապետությունը արժանի է այսպիսի բազմաֆունկցիոնալ արգիշտիների իշխանության։ Պարոն Համբարյան, վերադառնալով նորից, քանի որ այստեղ անընդհատ տեղեկություններ են գալիս, որ հիմա Աննա Հակոբյանը Կապանի համայնքի ղեկավար Գևոր Փարսյանի հետ այցելել է ժամանակակից արվեստի թանգարան, մի խոսքով, սենց
պատտվում է, սոսիների պուրակում է նաև եղել, ասում են Մեհրիբան Ալիևայի այսպես հետքերով, շատերը ասում են նույն ճանապարհով է գնում, դուք կիսում եք արդյոք այս կարծիքը, թե ոչ, ի՞նչ նկարտումներ ունի Աննա Հակոբյանը ձեզ։ Ուրեմն, բերեք ճշտեք մեկ բան, նախ, այսինքն դուք ուզում եք ասեք, որ Մեհրիբան Ալիևան, Աննա Հակոբյանը փորձում է հավասարվել Մեհրիբան Ալիևային։ Այո։ Եթե ինքը կրոսավ, մենակ Էդգար Ղազարյանն ասում էր իր իդեալն է։ Եթե ինքը կրոսավ ասքի էլ ելնի Մեհրիբան Ալիևայի կողքին, երբևիցե չի հասնի Մեհրիբան Ալիևային, սկսած իր կրթությունով և դաստիարակությունով, վերջացրած իր ճակերտավոր անցյալով։ Եղավ այդ ապուշությունները, որ Մեհրիբան Ալիևայի հասցեին այդ Լուկաշենկո, չգիտես ինչ եւ այլն եւ այլն։ Գիտեք, ես ամենաշատն եմ քննադատել Ադրբեջանին եւ ես ամենաշատն եմ քննադատում հիմա նույն Ադրբեջանի ֆաշիստական վարչակազմին եւ նրա ներգրավվածություններին, այդ թվում նաեւ Մեհրիբան Ալիևային, բայց ցավոք սրտի այդ ժեխնյուսերը, սկսած նախկիններից վերջացած ներկայիս իշխանավորների օրոքին, որ Մեհրիբան Ալիևան այսպիսի վարկագիծ է ունեցել, այնպիսի վարկագիծ է ունեցել, ուղղակի ամոթ է։ Վերջտվեք, անցեք ձեր ղեկավարների անձնական կյանքին, կանանց, ընտանիքին, երեխաներին, ավելի այլանդակ բաներ կփորփրեք, քան դուք փորձում եք փորփրել, ասենք թե Մեհրիբան Ալիևայի անցյալում։ Ինչ վերաբերվում է այն հանգամանքի, որ Աննա Հակոբյանը նույն ճանապարհով է անցնում, գիտեք ինչպես, դա Աննա Հակոբյանի ցանկությունն է, բայց եւ ջերուներ են կերակրում, իրենք կերակրում են, չգիտեմ, սոսիների բուրակ։ Մեհրիբան Ալիևան պետք է մեկ բան հասկանանք, մենք բոլորս, նախ պաշտոն ունի, նա Ադրբեջանի առաջին փոխնախագահն է, դա մեկ, եւ երկրորդը եւ ամենակարևորը, Մեհրիբան Ալիևան պարտված ղեկավարի կին չէ։ Մեհրիբան Ալիևան կապիտուլյանտ, հողատու, հայի դեմ ծնգած, հայի դեմ չոքած, հայի կոշիկները լիզող ղեկավարի կին չէ։ Ի տարբերություն Աննա Էրատոյի։ Եղավ, ամենակարևորը հենց սա է։ Շատ ամոթ է, որ Աննա Էրատոն փորձում է, եթե այս մեթոդներով համեմատվել կամ հասնել Մեհրիբանին, կային ավելի հետաքրքիր լիդերներ, որոնց կանայք ավելի հետաքրքիր, ուրեմն, գործունեություն են ծավալել, նույն Արգենտինայի նախկին նախագահի կին Էվիտան եւ այլն, այսպես կարող եմ շարունակել, բայց այստեղ խնդիրը հետեւյալն է, ինչքան էլ Աննա Էրատոն փորձի ինչ-որ մեկին համեմատվել, ինքը միշտ պետք է գիտենա մեկ կարևոր բան, ինքը եւ իր ամուսինը կարող են հայաստանյան հասարակության ներսում խափել մարդկանց, համոզել, որ իրենք շատ հզոր են, շատ ուժեղ են եւ այլն եւ այլն, բայց դրսում նույն Նիկոլ Փաշինյանը եւ նրա կինը ընկալվում են որպես պարտված պետության ղեկավար եւ նրա ընտանիքի անդամ կին, եւ պետք է նշեմ, որ միայն են Շվեյցարիայի այց են խայդարակերպարները, որոնք Աննա Էրատոյի շրջապատում էին թրքամետ, ուրեմն թրքաբարո ազգանունով յան կամ ազգությամբ հայ, բայց թուրքական ազգանուններով այդ կերպարները որևիցե պատիվ եւ արժանապատվություն չեն բերելու ոչ Աննա Էրատոյին, ոչ էլ ուրեմն Հայաստանի Հանրապետությանը։ Այդ անձիկ միշտ մերժված են եղել նախկին իշխանությունների օրոք, այդ թվում նաև հայկական սփյուռքում, եւ շատ ամոթ է, որ Աննա Էրատոն գնում է Շվեյցարիա եւ հանդիպում է մարդկանց հետ, ովքեր բացահայտ զբաղված են պրոթուրքական քարոզչությամբ, զբաղված են պրոթուրքական գործունեությամբ, սպասարկում են թուրքական պետության շահերը, այս պարագայում նաև Էրդողանի շահերը, այնպես որ սա նորմալ չէ, բայց նորմալ է Աննա Էրատոյի եւ նրա ամուսնու պարագայում, որովհետեւ իրենք երկուսն էլ կապիտուլյանտ թիմի ներգրավվածություններ են եւ այդ կապիտուլյանտ թիմի պարագլուխներն են։ Հաջորդիվ երևի թե, քանի որ Մեհրիբանը ունի նաև սեփական ինքնաթիռը, ըստ ադրբեջանական ընդդիմադիր Meydan TV-ի կայքի, եւ շատ է սիրում այդ ինքնաթիռով իր
կիսախելագար տստեր Լեյլայի հետ ճամփորդել այս եւ այն երկրներ, երևի թե հիմա pedagogan բյուջեի փողերով նաեւ Աննա Երատոն իրեն ինքնաթիռ առնի այդպես ճամփորդեն ուրախ զվարթ մանկան, չգիտեմ։ Ամեն դեպքում ավելի հետաքրքիր կերպար ներկային նմանվելու, բայց քանի որ մենք գործունենք ուրեմն կապիտուլանտի դաջված ճագատին մի կնոջ հետ եւ նրա ամուսնու հետ, այնպես որ իրենք ինչ էլ ուզում է անեն, միևնույն է իրանք կապիտուլանտ այդ սիմվոլից չեն էլ մաքրվի։ Երեք Նիկոլ Փաշինյանը կառավարության ստին հայտարարեց, որ 42 միլիարդ հարկատուների հաշվին Գարիկ Ծառուկյանին Թուրքիան վճարում, խնդրեմ ձեր գնահատականը։ Ուրեմն սա տեղի ունենում մեր հարկատուներիս հաշվին, սա պետության կոպտագույն սխալի հետևանք է, ենթադրում եմ, քանի որ չէր կարող պետությունը պետական բյուջեից գումար հատկացնել գործարար Գագիկ Ծառուկյանին, եթե չընդուներ, որ ինքն է սխալվել եւ մեծ ֆինանսական ներ է ստեղծել Գագիկ Ծառուկյանին։ Հիմա հարցը այդտեղ հետևյալն է, իսկ այն կիսագրագետ, այն թերուս պաշտոնյաներում պատճառով պետությանը պատճառվել է 4.3 միլիարդ դրամի բնած, այդ ամեն ինչը փոխադրելու են, ես որքան տեղյակ եմ, հիմա դատական համակարգում ինչ-որ թե փոփոխություններ են մտցնում, այսպես ավրալ տեմպով ուզում են օրենք ընդունել, որ այն դատավորներու պատճառով մի եդը Հայաստանի թեմ որոշումներ են ունել, պետք է ուրեմն պատժվեն դրա համար։ Հիմա նույն առաջարկում եմ նաև անել կառավարման համակարգում այն պաշտոնյաներային նախարարները, լինի դա պետական եկամուտների կոմիտեն եւ հարկային ծառայությունը, լինի դա փոխբաշխապետները, լինի դա էկոնոմիկայի նախարարը կամ որևիցե մեկը, եթե այս ամենի հետ կապ ունեն, նրանք պետք է իրենց գրպանի փոխադրեն։ Ես ու կամ ինչ-որ մեկը ինչու պետք է մեր հարգերից եւ Թուրքերից վճարենք անկրակիր Թերուս Նիկոլի կառավարության հետևանքով ֆինանսական մեծ կորուստներ ունեցած գործարար Գագիկ Ծառուկյանի ուրեմն վնասները։ Այսինքն հարցը Գագիկ Ծառուկյանի չէ, հարցը կարող լինի նույն դու։ Եթե պետությունը ձեզ վնաս է պատճառել, ուրեմն պետությունը ոչ թե մեր գումարներից պետք է դա վճարի, այլ պետք է պարտադրի վնասի պատճառ հանդիսացող ֆիզիկական անձանց պաշտոնյաներին իրենց գրբաններ վճարել։ Դա շատ դժանկավոր եւ շատ լքտի նախադեպ է, եթե հաշվի առնենք, որ Հայաստանի Հանրապետությունը ահռելի ուրեմն արկերի տակ է այդ նվիրատվությունի պատճառով, եւ այդ ուրեմն արկերը, որոնք մենք վերցնում ենք տարբեր հիմնադրամներից եւ դոնորներից, ինչքան ասում եք, ոչ արդյունավետ է ծախսվում։ 4.3 միլիարդ դրամով շատ մեծ աշխատանքներ կարելի էր կազմակերպել Հայաստանի Հանրապետությունում ինչ որ ոլորտում, բայց ոչ, կապիտուլանտ Նիկոլը գումարը տալիս է գործարար Գագիկ Ծառուկյանին, որովհետեւ ինքը եւ իր կառավարությունը ժամանակին գործարարի հետից ընկել էին, եւ հիմա պետք է իբաց ընդունեն, որ իրենք սխալվել են եւ պետք է փոխադրեն։ Հիշում եք, նաեւ որոշ ժամանակ առաջ նույն կապիտուլանտի իշխանությունը խայդարագին նաեւ ահացան, երկու հոգու ծերպակալեցին, շոու կազմակերպեցին, դավաճան հանեցին, պետության դավաճան հանեցին, հիմա էլ այդ մարդկանց բաց են թողնում։ Առաջարկում եմ այդ մարդկանց դիմել մի հետ եւ ահռելի գումարներով պատժել նույն Հայաստանի Հանրապետության իշխանություններին, որբիսի եւս Նիկոլը իշ ուրեմն խայդարագությունները փոխադրուցի գումարներով։ Այ հասել ենք մենք սրան։ Տեսակ Վահան Քերոբյանն էլ հայտարարեց, որ տարածաշրջանում ամենացածր գնաճն է մեզ մոտ։ Ուրեմն պարոն Քերոբյանը լավ կլինի նաև պարզաբանի, թե եթե դոլարը 2022 թվականի փետրվարից ի վեր 30-ից 35% նվազել է, ապա ինչու Հայաստանի Հանրապետությունում ուրեմն ապրանքները չեն էժանանում։ Դոլարը երբ որ բարձրացավ փետրվարի ուրեմն 24-ից ի վեր, ուրեմն այդ ժամանակ ուրեմն բենզինը, օրինակի համար բերեմ բենզինի վրա 1 լիտրը ռեգուլյար բենզինը արժեր 520 դրամ, հիմա դոլարը էժանացել է
բայց բենզինը շարունակում է մնալ այդ նույն կարգի բենզինը շարունակում է մնալ 520 դրամ 1 լիտրը, որևիցե գնանգում ես այստեղ չեմ տեսնում։ Ինչ վերաբերվում է ուրեմն գնաճին հարևան երկրներում, ըստ իմ ունեցած տեղեկությունների Վրաստանում գնաճը ավելի թեթև է, քան մեզ մոտ։ Այնպես որ պարոն Քերոբյանի նման անձը, ում համար տնտեսական աճը պայմանավորված էր Երևանի կենտրոնի խցանումներով, ուրեմն այս մարդու մասին էլ ինչ կարելի է խոսել։ Մարդը էկոնոմիկայի նախարար է եւ Հայաստանի Հանրապետությունում գնաճի մասին, կներեք, տնտեսական աճի մասին պատկերացումները նրա մոտ Երևանի կենտրոնի խցանումներով է ձևավորվում։ Նույնն էլ հիմա գնաճի պարագա, ինչ որ հայտարարություններ է անում, իդեպ Դեմպիլզերյանի հետ էլ հանդիպել էր, եւ Դեմպիլզերյանը իր հետ ինչքան ես հասկացա, ուրեմն շորտերով էր եկել հանդիպման։ Ու սա նախարար է, ու սա ուրեմն ինչ որ հայտարարություններով է հանդես գալիս, մինչև հիմա այդ ծրագրերը մենք չտեսանք էլ, հայտարարություններ է անում, չէ՞, ինչ որ թե ներդրողներ կան միլիարդավոր դրամների, դոլարների ներդրումների մասին է խոսում, բայց երբ որ ստատիստիկ տվյալներն ես նայում, ներդրումները ահավոր վատ վիճակում են եւ շատ ցածր ուրեմն ներդրումային ուրեմն ասես ասած քաղաքականություն է Հայաստանում, իրենց որովհետեւ Հայաստանը իրենից գայթակից չէ ներդրողների համար։ Գոնե պաշտոնյաներից մեկնել, փորձելով ուրեմն մանիպուլյացիայի ենթարկել տեղի ունեցող գործընթացները, հպարտորեն նշում էր, որ այս տարի միայն 10,000 օդար երկրացի դիմել է Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն ընդունելու համար։ Դա Նիկոլի աշխատակազմի ղեկավարի տեղակալներ, որքան գիտեմ, են ֆեյքերի ֆաբրիկայի հետ առնչություն ունեցող անձներ։ Չէ, շատ լավ է, որ 10,000 մարդ դիմել է Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն ստանալու համար, բայց խնդիրը դեռևս է, որ լավ կլիներ այդ անձնավորությունը նաև ուրեմն մանրամասնությունը, որ երկրների քաղաքացիներն են դիմել։ Իսկ մեզ համար դա շատ պարզ է, ռուս-ուկրաինական պատերազմի վեր Ռուսաստանի եւ Բելոռուսի բազմաթիվ քաղաքացիներ ստիպված եղան հեռանալ իրենց երկրներից, քանի որ իրենց բիզնես ծրագրերը հիմնականում կապված էին արդասամուտի հետ, իսկ միջազգային հանդիպում կոչված այսպես ասած խիստ պատժամիջոցներ, այդ թվում նաեւ ֆինանսավարկային պատժամիջոցներ կիրառեց Ռուսաստանի քաղաքացիության դեմ, կոնկրետ ռուսական բանկեր անջատվեցին ծիծ համակարգից, եւ սա խնդիրներ է ստեղծում ռուս գործարարների համար։ Եվ այդ քաղաքացիություն ընդունածներից շատերը այդ ռուս գործարարներն են, ովքեր Հայաստան են տեղափոխվել եւ ուրեմն փորձում են այ Հայաստանի քաղաքացիություն ստանալու միջոցով ուրեմն ձերբազատվել այն պատժամիջոցներից, որոնք կիրառվում է Արևմուտքի եւ ԱՄՆ-ի կողմից իրենց հայրենիքի նկատմամբ, որ կարողանան ազատ ֆինանսական հոսքերը իրենց ապահովել։ Սա իհարկե կուբելի է, բայց կա մեդալի հագարակ կողմը, այն որ 2021 թվականին, որի մասին գործող իշխանությունները ծպտուն չեն հանում եւ չեն արձագանքում այս ամեն ինչին, 2021 թվականին ըստ Ռուսաստանի Դաշնության ներքին գործերի նախարարության պաշտոնական տվյալների, հատուկ եմ նշում, Ռուսաստանի քաղաքացիություն է ընդունել 46,900 Հայաստանի Հանրապետության քաղաքացի։ Հասկացա՞ք, չէ՞։ Այո։ Այս մի քանի ամիսների ընթացքում Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն ստանալու համար դիմել է 10,000 օդար երկրացի, բայց նույն Ռուսաստանի քաղաքացիություն 2021 թվականին ընդունել է մոտ 47,000 Հայաստանի Հանրապետության հբարտ քաղաքացի, ավելի ճիշտը 46,900 մարդ։ Ես դեռ չեմ արադառնում գրին քարտով Ամերիկա մեկնածների, Ամերիկայում ուրեմն առանց գրին քարտի քաղաքացիություն ստացողների, ես չեմ նշանակում այդ այլ երկրների քաղաքացիություն ստացած Հայաստանի քաղաքացիների մասին։ Եթե ընդհանուր վերցնենք, չի բացառվում, որ մեկ տարվա մեջ Հայաստանի Հանրապետության հբարտ քաղաքացիությունից հրաժարվել է 60,000 մարդ։ Սրան նաև գումարենք, որ անցյալ տարի Ռուսաստանի Դաշնության արտաքին աշխատանքի մեկնել 100,000 մարդ եւ չի վերադարձել, սա կոնկրետ պաշտոնական տվյալներ են, մոտ 100,000 մարդ մեկնել է
avia transportul, ինքնաթիռներով եւ չի վերադարձել սա մեկնածների եւ ուրեմն եկածների, այսպես ասած, բացասական սալտոն է։ Հիմա ինչի վրա են ուրախանում այս իշխանությունները, ինչի վրա են ուրախանում այս տուրիստները, որ հիմա եկել են Հայաստանի Հանրապետություն, ընդամենը օգոստոսի վերջին լավագույն դեպքում կգնան այստեղից, եւ Հայաստանի Հանրապետությունը կրկին կդադարգվի։ Ոնցող իշխանությունները փոխանակ 10,000 ուրեմն 10,000 օդար երկրացիների Հայաստանի քաղաքացիություն ստանալու դիմումների վրա ուրախանան, թող ամեն ինչ անեն, որպեսզի Հայաստանի Հանրապետության հբարտ քաղաքացիները իրենց իշխանության օրոք չլքե երկիրը։ Նախկինների օրոք, ասեմ, տարեգան 16-ից մինչև 24,000 Հայաստանի Հանրապետության քաղաքացի է ստացել Ռուսաստանի քաղաքացիություն։ Այս իշխանությունների օրոք, ընդամենը 2021 թվականին 46,900 մարդ հրաժարվել է Հայաստանի Հանրապետության քաղաքացիությունից, որպեսզի ստանա Ռուսաստանի Դաշնության քաղաքացիություն։ Իհարկե, նրանցից որոշ մասը հետո հետ կընդունի Հայաստանի քաղաքացիությունը որպես երկ քաղաքացի, բայց սա արդեն այլ ուրեմն օպերայից է, ինչպես ասում են, եւ շատ դեպքերում այս աղետալի ուրեմն գործընթացը Հայաստանի Հանրապետության քաղաքացիությունից հրաժարվելու տեղի ունեցավ ուրեմն 44-րդ աղետալի պատերազմից հետո, որովհետեւ բոլորս էլ շատ լավ հասկանում ենք, որ մարդիկ փորձում են այս մեթոդներով ամեն ինչ անել, որպեսզի իրենց զավակները մինչև 14 տարին լրանալը ստանան այլ երկրի քաղաքացիություն եւ չմեկնեն բանակ, այն բանակ, որը քանդվեց եւ կազմակերպվեց Արցախը Ադրբեջանին, Արցախի 75%-ը Ադրբեջանին նվիրած, ուրեմն Նիկոլ Անհողի կողմից։ Շնորհակալություն, պարոն Համբարյան, որ չմերժեցիք զրույցի իմ առաջարկը։